Պարոն Օրբելյան։ Ես մեկ հայտարարություն։ Անցած անգամ փաստաբան Օրբելյանը, եթե չեմ սխալվում, նկատողություն է ստացել դեմքի արտահայտության համար, ես նկատողություն եմ ստացել ձեռի շարժման համար։ Հիմա ես շատ կցանկանայի, որ այս դատարանը կանխատեսելի դատարան լինի, չեմ ցանկանում նկատողություն ստանալ սանկցիա գրավի նկատմամբ կամ իմ փաստաբանի նկատմամբ, որովհետև դուք կարող է երեք անգամ կիրառեք, այսօր զրկեք փաստաբանի իրավունքից ինձ պաշտպանելու և հասնել նրան, որ այս դահլիճում փորձառու փաստաբան ընդհանրապես չմնա։ Իրավունք ունեմ երևի մտածելու, որ նման շարժառիթ այս դատարանը կարող է ունենալ։ Հիմա իմ առաջարկը հետևյալն է. սահմանել ինչ կարգի դեմքի արտահայտություն մենք պետք է ունենանք և ինչ շարժումներ մենք պետք է չանենք Սուտ ասենք, սանկցիաներից ասենք։ խուսափելու համար։ Միգուցե նկարներով, միգուցե այլ տարբերակով, բայց մենք հասկանանք ոնց մեզ պահենք այս դատարանում։ Պատմություն դատեմ, իսկապես ձեր դիրքորոշումը չի փոխվում։ Անկեղծորեն, ես ոչ թե դատարանի գործողությունները ինքն իրեն վերաքննության կարգով դիտարկելու տեսանկյունից էին անում, բայց ինձ մոտ գնալով ուղղակի որոշակի զարմանք է առաջանում։ Այսինքն ոնց կարա անձ դիմի ինձ, ով որ այս վարույթով իր մասնակցությունն է ունենում, ով ունի իր համապատասխան վաստակը մասնագիտական ոլորտում, մտածի իր մասնագիտական վաստակի, որի տոտալ բացակայություն ունի, կարող է նման արտահայտություն թույլ տա իրեն։ Եվ դա մնա անհետևանք։ Անկեղծորեն, այսինքն պատվարժան դատարան, ուզում եմ հասկանամ, դուք ուզում եք նման ձևը լինի ընդունելի այս նիստերին։ Այսինքն այն ինչը որ մարդը եկավ, նախորդ նիստին գրիպ էր, չէր եկել, հիմա հատուկ լցված եկել է, այսօր որ տենց միտք արտահայտի։ Հիմա ես հասկանում կարող է այդ անում է, որ սադրեմ ես, ես էլ իրեն ինչ որ մի բան ասեմ, բայց այդ անցել է։ Դատարան նախազգուշացրեց։ Քլոյանը նստեց և էլ ձայն չհանեց։ Այսինքն զուտ նախազգուշացում պետք է լիներ այդ արտահայտության համար, այսինքն եթե ես հիմա նույն ձև օրինակ արտահայտվեմ իր մասին, կամ ի դեպ, էլ տնից տեղից հեռու, բայց այլ գործընկերներիս մասին, դա կլինի զուտ նախազգուշացում։ Դա հաշվի կառ։ Я, знаете, убеждаюсь всё время, что вы не одинаково относитесь ко Ես всем. ամեն անգամ համոզվում եմ, որ դուք միանման չեք վերաբերվում։ Вот Տիկին Саакян поздравили с 8 марта, а Տիկին Карапетян почему-то не поздравили. Տիկին Սահակյանի Мне очень обидно, понимаете? Вы в любых вопросах, вы в любых вопросах Դալիճում նստած էր հարգելի լրագրողները, մյուս կանայք։ Ես օրինակ բոլորին շնորհավորում Բոլորին շնորհավորում եմ։ Բոլորիդ մարդը շնորհավորում։ Ձեր պարոն շնորհավորում։ Դուք պետք է կարծիք հայտնեք։ Մեծ մեկ անգամ։